Հայրենակիցներ, ահա նայում ենք կադրերը, որ այսօր սեպտեմբերի 21-ին անկախության տոնը տոնելու փոխարեն, թե ինչ է տեղի ունենում Եռաբլուրում, որտեղ մենք բոլորս այցելում ենք մեր նահատակված հերոսներին։ Ահա թե ովքեր են այն ցուրքերը, ովքեր անամոթաբար քարշ տալով Սևազգեստ մայրերին, Սևազգեստ ողջերուս հայրերին, իրենց ների Նիկոլ Փաշինյանին, նրա ողմակի եւ նրա խունտայի անդամներին կարողացան հասցնել և իրենց սև գործը անել։ Ահա բոլորի դեմքերը պարզ են։ Ինչպես կարող էր հայ տղան, հայ մայր ունեցող զավակը, հայ ողջերուս մորը քարշ տալ իր զավակի շիրիմի մոտից։ Ես վստահ եմ, որ այստեղ եղող կարմիր բերետավորները եւ բոլոր նրանք, ովքեր որ քարշ են տալիս մեր հերոսների ծնողներին, նրանք հայ չեն, նրանց ծնողները հայրեր եւ մայրեր չեն, նրանց ծնողները առաջին եւ երկրորդ փղծված այլասերված ծնողներ են կամ ինչ որ ցնգնողներ են, եւ նրանց, եթե նրանց չկանգնեն արդարադատության առաջ, ապա կանգնելու են Աստծո դատաստանի առաջ, եւ նրանց զավակները, այս կարմիր բերետավորները, սև բերետավորները նույնպես կգերեվարվեն, կայլասերվեն, անհայտ կկորչեն, եւ նրանք արդեն Եռաբլուրում նահատակվելու իրավունքը չեն ունենա։ Ահա կադրերում երևում է, թե ինչպես կարմիր բերետավորները բռնի ուժ են կիրառում Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի ընդդիմադիր պատգամավորի հանդեպ, եւ կադրերում հստակ երևում է, ինչպես ողջերուս Սևազգեստ ծնողների հանդեպ անհարգալից վերաբերմունք են ցույց տալիս։ Ահա կադրում Սևազգեստ ողջերուս մայրը։ Նիկոլը ասում էր, մենք պետք է հպարտանանք, ընտանիքի անդամները պետք է հպարտանան իրենց կորցրած զավակներով։ Դուք թողնում եք այդ գոնե հպարտանալու զգացողությունը։ Սա վերաբերմունք է, սա ինչպես բնութագրել։ Նիկոլ, ուր է Էրատոն, որտեղ են Պոռնիկ Աննա Հակոբյանը, որ անընդհատ պոռնիկալաց էր տալիս վիդեոներով, նստում էր եւ ցանկացած կնոջ հանդեպ բռնության դեպքում անպայման փորձում էր պոռնիկի արցունքներ թափել։ Որտեղ է, որտեղ են այն բոլոր կանանց իրավունքների, կանանց հանդեպ բռնության մասին բռնությունը դատապարտող այն սորոսական իրավապաշտպան կազմակերպությունները։ Որտեղ են նրանք։ Սա բռնություն է օրը ցերեկով զոհված հերոս տղաների, մայրերի եւ հայրերի հանդեպ։ Արդարադատություն Հայաստանում չկա, մենք հստակ հասկանում ենք, որ արդարադատությունը փաթաթված է Էրատոյի ոտերի մեջ, որ արդարադատությունը Նիկոլի արաղի բաժակի մեջ է, որ արդարադատությունը այս լամուկներին ցնգնած ծնողների արյունոտ լափամանի մեջ է։ Ես թքում եմ բոլոր այն ծնողների լափամանի մեջ, ովքեր ցնգնել են այս սրան, այս սրան, այս բոլոր տականքներին, եւ Աստծո դատաստանը թակելու է ձեր բոլորի ընտանիքները։ Դուք թուրք եք, դուք թշնամի եք, դուք իրավունք չունեք ծնվելու մեր պետական բյուջեից, դուք պատժվելու եք, ես դա ձեզ խոստանում եմ, վաղ թե ուշ Աստծո դատաստանը դուք ստանալու եք, որևէ զոհված զինծառայողի ծնողի հանդեպ անհարգալից վերաբերմունքը դատապարտված է Աստծո դատաստանով, եւ այս լամուկները, որ հայերեն խոսում են, սա չի նշանակում, որ սրանք հայեր են։ Էրատո, Աննա Հակոբյան, Մայրամիկ, որտեղ եք, վեր ընկեք, հաչացեք, արցունքներ թափեք Պոռնիկի, հլը խոսեք, տեսնեմ ինչ եք հաչալու, ինչ եք վայրահաչելու, ինչպես կարող եք դուք ձեզ թույլ տալ զոհված զինծառայողների մայրերին քարշ տալ ասֆալտների վրայով, զոհված ողջերուս հայրերի հանդեպ անհարգալից լինել եւ քարշ տալ։ Տեսեք, կինը ուշագնաց է լինում, գիտակցությունը կորցնում է, բայց դեռ նրանք բերման են ենթարկում։ Սա Հայաստանը չէ, սա Նիկոլական Հայաստանն է, եւ մենք բոլորս պետք է մերժենք այս իրականությունը։ Յուրաքանչյուրս կարող ենք լինել այս ծնողների փոխարեն, եւ մենք պետք է հասկանանք, որ մենք պետք է դատապարտենք մեր ներկայությամբ, պետք է մերժենք այս սրբապիղծների գոյությունը, սրանց սնումը մեր պետական բյուջեից եւ մեր երկրի վերջնական կապիտուլյացիան։ Հայազգ զարթնիր, Հայազգ համարձակ եղիր, Հայազգ արթնացուկ հո անպարտ ոգին։ Ինչպես կարող ենք թույլ տալ, որ Նիկոլի նման դասալիկ թերուս տգետը կործանի մեր հայրենիքը։ Ի վերջո մենք պետք է հասկանանք, որ այս հայրենիքի համար մենք կործրել ենք։
ամենաթանկը, մեր հերոսների արյունը, մեր հերոսների կյանքերը։ Մենք ունենք նահատակներ, որ այսօր հպարտությամբ մենք բարձրացնենք մեր երագույնը, մեր Արցախի դրոշը եւ մեր մայրաքաղաքի հրապարակում, գլխավոր հրապարակում զինվորական շքերթի լինելիությունից հայրենասիրությամբ տոգորվեինք եւ մատաղսերունդը լսելով մեր հայրենասիրական ռազմական երգերը դաստիրակվեր անպարտ ոգով, հայի անպարտ ոգով։ Մինչդեռ այսօր մենք ականատեսնենք սրբապղծության, երբ հուշահամալիրում զինվորական պանթեոնում կարող են լացակումած սևազգեստ հայրերին ու մայրերին դաժանաբար բիրտ ուժի կիրառմամբ բերման ենթարկել եւ քրեական գործեր անել կարել նրանց վրա, ինչ է թե մի ստահակ թուրք Նիկոլ Վովայի Փաշինյան եւ նրա ոհմակի կամ խունտայի անդամները, անգրագետ այդ լափամանից օգտվողները, թալանելով պետք է կարողանան ծաղկեպսակներ դնեն։ Ծաղկեպսակներն իհարկե արդեն աղպամանում են, մենք մերժում ենք այն թուրքերի ձեռքից ծաղկեպսակները եւ մերժում ենք նիկոլական իրականությունը։ Հայ ազգս թափվիր, ոտքի կանգնելու ժամանակն է, յուրաքանչյուրս պետք է ընդվզենք եւ մերժենք, ինչպես որ մեր ուժերն են թույլ տալիս։